իշխանության ամանորյա տրամադրությունները փչացրեց Ադրբեջանի արտգործնախարար Մամեդյարովի հարցազրույցը Լավրովյան պլանի եւ խաղաղություն բարգավաճման հերանկարով եզրույթների շուրջ, կարդում ենք հրապարակ օրաթերթում։ Նախկինում բանակցային գործընթացին մասնակցած անձը թերթին ասել է. «Դա Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպան Միլզի խաղաղություն տարածքների դիմաց ֆորմատի սևդո ընթերցումն է, ինչն էլ անկախ հայկական կողմի հայտարարություններից հաստատում է, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը բոլոր հնարավոր տարբերակներից սեղանին դրել է հատկապես այդ մոտեցումը»։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, լսենք մյուս նորությունները։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր իմ նախկին ընկեր Անդրանիկ Քոչարյանը 10 օր առաջ հորդորում էր իմ ընկերներից մեկի միջոցով, որ ես փախնեմ Հայաստանից, որովհետև Նիկոլը հրաման է տվել ինձ բռնեն։ Այս մասին պրեսինգ հաղորդման ժամանակ ասել է ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ ԱԺ-ի նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանը, անդրադառնալով ոստիկանության 6-րդ վարչության կողմից իշտ ու նախուզարկելու դեպքի։ Հայրապետյանը նշել է, թե ասում են, որ թողնես գնաս։ Դրանից հետո միանգամից մասկի շոուն կանեին, որ տեսեք, Ռուբեն Հայրապետյանը հանցագործ է, թալանել է ֆեդերացիան ու փախավ։ Ես այս երկիրն ենքան եմ սիրում, փախնելու որևէ տեղ չունեմ։ Ավելին եմ ասում, ձերբակալում են, թող ձերբակալեն։ Կոչ եմ անում ոստիկանության աշխատողներին, թող չտանջվեն, այդքան մարդ անեն աշխատանքից կտրեն։ Զանգեն ինձ, երբ զանգեն, ասեն, ուզում ենք քեզ ձերբակալենք, արի ազնվորեն եմ ասում, 5 րոպե հետո կրկնակի արագությամբ կհասնեմ այնտեղ, թող ձերբակալեն, ձերբակալելով մեր տեսակին չեն կարա վախեցնեն, ասել է նա։ Հրապարակը գրում է սահմանադրական դատարանի լիազորություններին տիրանալու, պաշտոնեական կեղծիք կատարելու դեպքի առիթով ՀԿՑ-ում քնվող քրեական գործից ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանի ու ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալի պաշտոնակատար Արսեն Բաբայանի վերաբերյալ անջատված քրեական գործով նախաքնությունը ավարտվել է։ Գործն ուղարկվել է դատախազություն և առաջիկայում պարզ կդառնա մեղադրող դատախազը գործը կուղարկի դատարան, թե կկարճի կամ հետ կվերադարձնի լրացուցիչ քննության։ Արսեն Բաբայանը վստահ է, որ գործը միայն կարճվելու ենթակա է, դատելով գործի նյութերից դատախազությունը այլ բան չունի անելու, քան կարճել գործը հանցադեպի բացակայության հիմքով, թերթին ասել է նա։ Ժողովուրդը գրում է ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանին կալանավորելու որոշումից անցել է շուրջ 5 ամիս և նախաքննական մարմինը տարվող քննության մասով ոչինչ չի հայտնում։ Թերթի տեղեկություններով Սույն քրեական գործի շրջանակներում ԱԱՑ-ն բազմաթիվ անձանց է հրավիրել հարցաքննության, որոնց մեջ կան նախկին ու ներկա ՊԵԿ աշխատողներ։ Հետաքրքիր է, որ Գագիկ Խաչատրյանը ԱԱՑ-ում քնվող քրեական գործով դեռևս որևէ գումար չի վերականգնել, ինչը օրինակ արել էր ՀԿՑ-ում իր մասով քնվող քրեական գործի շրջանակներում։ Թերթը հիշեցնում է, ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը հատուկ քնչական ծառայությունում քնվող քրեական գործի շրջանակներում ուներ մեղադրյալի կարգավիճակ և գործը վերաբերում էր պետական սուբսիդավորման ծրագրով գյուղացիներին մատչելի գներով տրամադրված պարարտանյութի գործընթացին։ Խաչատրյանը անմիջապես 800 միլիոն դրամը վերականգնել էր պետբյուջե։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր Սևակ Հակոբյանն է, Երևան Today կայքի գլխավոր խմբագիր և լրագրող։ Շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար, Սևակ։ Ես զրույցը, այսինքն, սկսեմ այն լուրի շարունակությունից, որով բացեցի հաղորդում, ու ուզում եմ ևս մի փոքրիկ հատված ընթերցել։ Հրապարակի զրուցակիցը ասել է, իրականում Լավրովյան պլան, որպես այդպիսին գոյություն չունի, ընթացակարգը հետևյալն է, սկսում են կոնկրետ դետալները քննարկել, ասենք Կազանյան անվանված հայտարարության, ապա այն կարող է վերածվել փաստաթղթին, և նույն ժամանակ զրուցակիցը ասել է, որ նախկինում քննարկվում էր տարածքներ կարգավիճակի դիմաց ֆորմատը, և այդ պարագայում առաջին կետով պետք է որոշվեր Արցախի ճակատագիրը, ապա նոր մյուս հարցերը, իսկ այս դեպքում փաստորեն առաջին կետով հայկական զորքերի դուրս բերում է պահանջվում, նշել է դիվանագիտական աղբյուրը։ Մենք կրկին ունենք մի իրավիճակ, երբ Արցախի շուրջ ընթացող պրոցեսներից ինֆորմացիան ստանում ենք Ադրբեջանից, Մամեդյարովի հայտարարություններից։ Ես չեմ ուզում պնդել, թե նա ճիշտ է ասում, որովհետև գիտենք, ունեն իրենց շահերը, իրենց նպատակները, բայց խնդիրն այստեղ այն է, որ նախ հերքումները չեն հետևում այդ հայտարարություններին, և երկրորդ,
Մեր իշխանությունները այդ հարցը շարունակում են փակ պահել։ Ինչու՞ ձեր կարծիքով։ Ես ուզում եմ հասկանալ մեր իշխանությունները, որն է խոսքը Նիկոլ Փաշինյանը բնականաբար նաև արտգործնախարարը։ Ես ուզում եմ արձագանքել Նիկոլ Փաշինյանին Նիկոլ Փաշինյանի ոճով։ Որ Փաշինյանը, այն որ ասում էր Ղարաբաղի խնդիրը պետք է լուծվի Ադրբեջանի ժողովրդի շահերին համաձայն, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի, Ղարաբաղի եւ Ադրբեջանի այդ հայտնի թեզն է։ Որ Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր նախկին իշխանությունները բանակցել են հողերը տալու շուրջ, բայց մենք տեսնում ենք, որ քննարկվում են ամեն դեպքում նույն Մամեդյարով ասում, որ քննարկում է ինչ որ փուլային տարբերակ։ Հիմա որ Նիկոլ Փաշինյանն է մասն ենք խոսում, որ մի բան ասում է, բայց տակից ինչ որ մի բան է անում։ Սակայն Փաշինյանի, որը խոստացավ ժողովրդին պատմել այն ամենի մասին, ինչ տեղի է ունենում բանակցային գործընթացում։ Դե բանակցային գործընթացը ամբողջությամբ չէր կարող պատմել։ Իհարկե ոչ ամբողջությամբ, բայց գոնե հիմնական ուղղվածությունը։ Ինչ են քննարկում, ինչ է այսօր սեղանում։ Դե ամեն դեպքում կա 3.5 ժամվա խոսակցություն, մենք ընդամենը չենք իմանում ինչից են խոսել, ենթադրել է, որ խոսել են ծաղիկներից, փուչիկներից, եղանակի տեսությունից, բայց եթե մի քիչ լուրջ մոտենանք հարցին, ապա ուրեմն մինչև այդ բանակցությունները Ադրբեջանը հայտարարեց այն սկզբունքները, որոնք իր համար վերջնական են եւ քննարկելի չեն եւ խաղաղությունը միայն դրան շրջանակներում է պատկերացնում։ Եվ քանի որ Հայաստանը իր օրակարգը չներկայացրեց, ես հիմա մտածում եմ, որ այդ բանակցությունում ամեն դեպքում տեղի ունեցել հենց այն սկզբունքների շուրջ, որ ներկայացրել է Ադրբեջանը։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը երբ որ հայտարարում է, որ Արցախը Հայաստան է ու վերջ, ու գնում է իր ներկայացուցիչը բանակցության, պետք է քննարկի միայն այդ դրա շուրջ։ Այսինքն, երբ որ դու ասում ես Արցախը Հայաստան է եւ վերջել, ուրիշ ինչի շուրջ պետք է դու գնաս բանակցելու։ Այսինքն, տեղի ունեցել մի շիլաշփոթ, որտեղ այդ օրակարգ Հայաստանի օրակարգ կազմողը Ղարաբաղի հարցից բացարձակապես գլուխ չհանելով կամ հանելով այնքան, որքան որ ես եմ գլուխ հանում, հա, մարդը չի տիրապետում եւ գնացել է այնտեղ կամ հայտարարություններ արել, որ ոստակից պետք է մեր ԱԳՆ-ն ստիպված փորձի շոր ձևով դուրս գալ։ Դե մենք տեսանք արտգործնախարարը փորձեց իրավիճակը շտկել ելույթով, որը նախորդեց բանակցություններին, ներողություն, հաջորդեց բանակցություններին, բայց Ադրբեջանը մինչև բանակցություններն էր իր, այսպես ասած, սկիզբն ու վերջը նշել, հա, կարմիր գծերը նշել։ Դե հիմա ԱԳՆ նախարարությունը հայտարարություն 3 նախարարի խոսնակն ասեց, որ այն ինչ-որ քննարկ ասում է Մամեդյարով, այդպես չի, ինչ-որ բաներ հերքես, բայց հիմա այնտեղից հաստատում են, այստեղից հերքում են ու չես հասկանում ճշմարտությունը որտեղ է։ Եվ խնդիրը նաև այսպես կոչված ադրբեջանական համայնքի հնարավոր մասնակցությանն է վերաբերվում, հատկապես վերջին 1 տարվա ընթացքում Ադրբեջանը այդ ուղղությամբ քայլեր է անում, եւ նաեւ Մամեդյարովը խոսել էր այդ մասին, ինչ որ հայ հասարակության էմոցիոնալ վիճակի մասին, ասել էր, թե տարակուսում է, թե ինչու Հայաստանի իշխանությունները չեն ցանկանում, որ շփվեն համայնքները եւ այլն, եւ Լավրովի Բաքվի հայտարարությունը գիտենք, մեր ԱԳՆ խոսնակը ասել է, որ պատվիրակության կազմերի որոշումը կողմերի իրավասությունն է, եւ նա շեշտել է, Արցախը երբեք չի եղել երկհամայնքային միավոր, թեման շահարկվում է ու այսքանով ավարտել է, այո, մենք գիտենք, բայց նաեւ համանախագահող երկրի արտգործնախարարը Բաքվում ըստ էության արեց այնպիսի հայտարարություն, որը այս թեզի մեջ գոնե չի տեղավորվում։ Այսինքն, այս բանակցային գործընթացին նաև Ղարաբաղի, այսպես կոչված ադրբեջանական համայնքը, այդ մասնակցության բանը խոսվեց դարձյալ Նիկոլ Փաշինյանի կիսաադեկվատ հայտարարությունից մեկից հետո, երբ որ իրենք սկսեցին արդեն այնտեղ փոխել այդ ՀԿ-ի անդամիներին, հա, իրենց ղեկավարին, որը մի տարես մարդեր փոխեցին, կադրային դիվանագետի նշանակեցին, եւ հիմա այդ Հովհաննես Իգիթյանը, որ հայտարարել է, դե ում ուզում են թող բերեն Նիկոլ Փաշինյանի տեսակետն է, սա պարզապես այսպես ինֆորմացիաներ չէ, որ բաց են թողում, հավանաբար ինչ-որ տակից գործընթաց եղել է, ես չգիտեմ ինչեր է կատարվել, բայց հավանաբար ենթադրում, որ եղել է գործընթաց, եղել է քննարկում, եւ ամենայն հավանականությամբ մենք մի օր ականատես կլինենք, որ Արցախի ներկայացուցիչը մասնակցում է բանակցություններին, բայց հենց այդ ֆորմատով, որ ադրբեջանցին դեմ կտան, ադրբեջանցին դեմ կտան իրենց այդ ներկայացուցիչին, այսինքն կդնեն հավը հավասար հարթության վրա, կերպ կբանակցեն։ Ինչի՞ դեմ, ես նշեմ հեռուստադիտողի համար, վերջին 30 տարիների ընթացքում մեր դիվանագիտությունը պայքարել է եւ կարծես թե հաջողվել է։ Մեր դիվանագիտությունը բազմաթիվ այլ հարցերում բազմաթիվ բաների դեմ է պայքարել, համարել ենք սխալ, համարել ենք անընդունելի, չենք խոսել, բայց հիմա այն ամեն ինչի դեմ
իրենք էին պայքարում, են ամեն ինչ դեմ մենք ենք, չգիտեմ, պայքարում, հիմա Նիկոլ Փաշինյանը այդ բոլորը մի խոսքով թոզ մի շանում։ Եվ որ ասում է բանակցությունները, ես սկսելու եմ իմ կետից, ես Ղարաբաղյան հարցը լուծելու եմ իմ կետից, չգիտեմ, ինչ չանում, մենք հիմա ինձ թվում է պետք է բոլորս պայքարենք այդ կետի դեմ։ Ահա։ Եվ Սևակ Վլադիմիր Կարապետյանը, վարչապետի մամլոյ քարտուղարը, լրատվամիջոցներին ասել է, որ չի հասցրել մանրամասն ուսումնասիրել Մամեդիարովի հարցազրույցը, ուստի մեկնաբանություն լիարժեք չի լինի, ըստ էության նա հրաժարվել է մեկնաբանել այդ հայտարարությունները։ Եթե Վլադիմիր Կարապետյան ամբողջությամբ տեղեկանար այդ հայտարարությունները, ինչի թվում է աշխարհը շարժելու էր, հետո ինչ իմի գիտի թե չգիտի, կամ մի բան ավել մեկնաբանեց, այսինքն ասենք Կարապետյանը հայտնեց մի միտք, որ հայտնել է Հովհաննես Իգիթյանը, ինչ դրանից մենք ինչ ենք օգտվելու կամ տուժելու, խոսք ավել մի խոսք պակաս, ես լուրջ կարևորություն չեմ տալիս այն նրան, թե ինչ կասի Կարապետյանը։ Ամեն դեպքում նա պաշտոնական խոսնակն է եւ գոնե ինչ որ արձագանք։ Իսկ ինչ ասում Փաշինյանը, որ ինչ ասի խոսնակը։ Այսինքն ինչ եք կարծում այս լրությունը, այս գուցե նաեւ անտարբերությունը հիմնախնդրի հետ կապված, ինչով է պայմանավորված, ինչու եմ ասում անտարբերություն, որովհետեւ մենք բազմաթիվ այլ օրակարգեր ենք տեսնում տոնածառի հանդեսից մինչեւ ինչով է պայմանավորված, պայմանավորված է առաջին գաղափարի օրակարգի բացակայությամբ, պայմանավորված է նրանով, որ այդքան որ ասում են իշխանության մեջ գերիշում է դիլետանտիզմ, այդ է հենց այնպես ասած խոսքեր չեն, մարդիկ, որոնք չեն պատկերացնում, թե ինչ են անում, չեն պատկերացնում ում հետ են բանակցում, ինչ շուրջ են բանակցում, ինչ են անում ընդհանրապես։ Հիմա մենք լուրջ բան ենք սպասում մարդկանցից, շատ ողբերգական է մեր վիճակը, որ մենք ունենք նման մեզ հա ղեկավարող, նման ուժ ու նման մարդիկ, բայց մենք բան ենք պահանջում մարդկանցից, որոնք իրենք ապրում են իրենց այսօրով, իրենք ապրում են տոնածառ փարթիով, չգիտեմ, բրդուճներով եւ այլնով։ Սովակ նրանք հայտարարում են, որ պայքարում են կոռուպցիայի դեմ եւ երեք դրա եւս մի դրսեւորումը եղավ, մի քանի ժամ խուզարկել են Ռուբեն Հայրապետյանի առանձնատունը, ահա հայկական ժամանակի առաջին էջինը լուսանկարը, եւ դրան հաջորդեց նաեւ Ռուբեն Հայրապետյանի մեկնաբանությունը, մենք լսեցինք նա ասաց, որ մոտ 10 օր առաջ իշխանական պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը իրեն հորդորել է Հայաստանից փախչել։ Սա ինչի մասին է վկայում եւ առհասարակ այս գործերի տեղապտույտը մի անձի նկատմամբ հարուցվում է, անցնում են մյուսին, նախորդին մոռանում են։ Եթե ես հիմա էլի պատասխանեմ Փաշինյանի ոճով, կասեմ, որ Փաշինյանն էր պայքարում կոռուպցիայի դեմ, այն որ հայտարարություններ անում, բայց իր, չգիտեմ, ԱԺՆ նախագահը հերոստացույց չկարողացող վերցնել նախագահը 10 միլիոն դրամ փոխանցում է իմ քայլի հիմնադրամին, այդ որ Փաշինյանն էլ պայքարում կոռուպցիայի դեմ, ես դա եմ ուզում հասկանալ։ Իրենց Ռուբեն Հայրապետյանի դառնալով ես ասեմ, կամ պաշտոնյաներ, կամ մարդիկ, եւ հիմնականում դրանք հանրապետական գործիչներ են, որոնց նկատմամբ հանրային վերաբերմունքը, այդում ին վերաբերմունքը հոգուտ իրենց չի եղել, հա, եթե հա, նորարման բացասական է։ Այո, եթե ձևակերպումներ մի շատ կոպի չարտայտում, այդպես կասեմ, բայց քանի որ մեր այսօրվա իշխանությունը այնքան թույլ է, հա, ունակ չեն այս լուրջ բաներ բացահայտելու եւ ընդամենը, հա, սենց ծաղրական, այս մասկի շոուներով բաներ անում, այդ ժամանակ մենք ստիպված ենք օրնակ բռնել, ենթադրենք, այսպես ասեմ, ստիպված ենք չմեղադրել, հա, այն մարդիկ, որոնք առաջ մեղադրում էին Ռուբեն Հայրապետյանը, հիմա սկսում են մի քիչ մտածել, օրնակ այդ երեկվա հարցազրույցից հետո, լավ, կարող է ստեղի շուր մի բան կա, կարող է հենց այնպես ընկել են հետևից, չէ՞, ինչքան բացասական էր մարդկանց վերաբերմունքը Մանվել Գրիգորյանի նկատմամբ, շատ բացասական, բայց քանի որ մենք տեսնում ենք մարդուն բռնել են, արդեն տարուց ավելի նստած է, ոչ մի բան չեն անում, չես հասկանում տակը ինչ կար, ասում ես լավ, կարող են մարդը մեղք չուներ։ Այն դեպքում, եթե բոլորս գիտենք, մտածում ենք, թե ով էր Մանվել Գրիգորյանը, ի՞նչ միացնում, ինչ էր անում, ինչ ահու սարսափ էր, բայց հիմա մենք ասում ենք, այ մարդ կարող է հենց ինձ են բռնել այս մարդուն, չէ՞։ Այսինքն այս գործընթացը, որ իբրև թե կոռուպցիայի դեմ պայքար է, իրականում կոռուպցիայի դեմ պայքարը այնքանով, որքանով որ Նիկոլ Փաշինյանը ուզում է ամեն անգամ ցույց տալ, թե տեսեք, ժողովուրդ, ես չգիտեմ, Ռուբեն Հայրապետյանը բռնում էլ ինձ ասում է, այսինքն այս ռոպեական աղմուկը բարձրանում է եւ վերջ, մոռանում ենք դրա մասին։ Եթե մենք ժամանակ ունենանք, ուղղակի մեր մոտ այնքան անթատ ինֆորմացիան կուտակում եւ չես կարող ամեն անգամ ինչ որ բանի հետեւից գնալ, եթե մենք հիմա հետ գնանք այն բաների հետեւից, ինչ է կատարվել 1 տարի առաջ, տարի ու կես առաջ,
մենք գուցե տեսնենք, որ շատ գործեր կա, որ պարզապես հայտարարել են, հետո ջրվել է։ Հասկանալի է, սակայն թեման ուզում եմ ամփոփել, հետ գնալով նաև ձեր խմբագրություն տեղի ունեցածի նորություն ունեք Երևան Today-ի խուզարկության համակարգիչները տանելու այդ գործը ինչ եղավ։ Դուք շատ լավ բան հարց բարձացեցիք, որովհետև ես հավես չի անում այդ մասին գրել, եթե հիմա միանգամից կասեմ, կվերջացնեմ։ Քնչական կոմիտե մենք նամակ գրեցինք մի ամիս առաջ եւ նամակինի պատասխան պարզվեց, որ մեր համակարգիչներում ոչինչ չեն գտել։ Այսինքն հասավ վերջակետին։ Այսինքն ստացվեց այն իմ խոսքերը, որ քնչական կոմիտեն չի ունենա այնքան տղամարդկություն, որ ինքը իրենով ելնի հայտարարի, որ մենք ոչինչ չենք գտել, փաստորեն իրականություն դարձավ։ Ընդհանրապես մեր հարցումից հետո պատասխանեցին, որ ոչինչ չեն գտել, այսինքն իրենք հաստատեցին, որ եկել են մեզ մոտ խուզարկության զուտ ճնշելու մեր, այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանին անողոք քննադատությունը ճնշելու, հա, մեզ բանով կաշկանդելու համար։ Դրանք ապացուցեցին իրենց այդ վերջին բանով։ Ինչ փուլում է, կարճվելու է, գիտեք, տեղյակ եք ընթացքից իրավական պրոցեսներից։ Դե գիտեք, չգիտեմ, իրանք այդ մեր մասով էլ ոչինչ չկա, կարծում եմ։ Այս մնացած արդեն այդ գախնալուսումներն էլ, կարծում եմ, հասկանալի։ Իսկ վերադարձրել են համակարգիչները։ Դե համակարգիչները վաղուց են վերադարձել, պարզապես դեռ չենք մտածել, թե ինչ անենք այդ այսպես արդեն մեզ համար այդ լսողական սարքերի հետ։ Հասկանալի է։ Ամփոփենք այս հատվածը եւ մի քանի նորություն լսենք ու վերադառնանք սրույցին։ Ժողովուրդը գրում է գաղտնիք չէ, որը ամանորին ընդառաջ պետական գերատեսչություններում ընդունված է աշխատակազմերին պարգևավճարներ տրամադրել։ Թերթի տեղեկություններով ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանը աշխատակազմի ղեկավար Տիգրան Գալստյանին հրահանգել է խնայված գումարները չպահել եւ ամանորին ընդառաջ տրամադրել աշխատակազմին որպես պարգևավճար։ Բանն այն է, որ աշխատակազմում շատերը 120-ից 150 հազար դրամ են ստանում, սակայն ըստ էության օրենսդիր մարմնի հոգսը հենց նրանց սերին է։ Դրա համար անհրաժեշտ է նրանց ըստ արժանապատվույնս գնահատել, հնարավորություն տալով ամանորյա ծախսերը հոգալ։ Հազգային ժողովի աշխատակազմում ըստ թերթի 3 ցնցություն էր, քանի որ մարդիկ հասկացել էին, որ նախկինում այլ ԱԺ-ն ունեցել է պարգևավճարներ տալու հնարավորություն, բայց չի արվել։ Միայն այսպես ասած 13-րդ աշխատավարձ է դրվել, այն էլ մշտապես բախումների ու լարվածության պայմաններում, գրում է թերթը։ Փաստը գրում է, որ իշխանափոխությունից հետո Հայաստանի նոր իշխանությունները ամենուր հանդիպում են տարբեր փակուղիների, որոնք նրանց առաջ հաճախ խոչընդոտներ են առաջացնում։ Հերթական խճճված վիճակն առաջացավ ընտրությունների նախապատրաստման հարցում։ Թերթի տեղեկություններով ԿՀՅ-ում ու կառավարությունում լուրջ մտահոգված են ընտրական հանձնաժողովներում իշխանության ներկայացվածության հարցով, քանի որ համապատասխան կադրային բազա չունեն։ Տեղամասային ու ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների գերակշիռ մասում նախկին իշխանությունների կողմից հաստատված հանձնաժողովականներ են, որոնք տարիներ շարունակ այդ աշխատանքով են զբաղվել և որոնց բոլորը ճանաչում ու վստահում են, իսկ նոր մարդիկ ուղղակի չկան։ Այս փաստը իշխանությունների համար խնդրահարույց է և լուրջ աշխատանքներ են տարվում հավատարիմ կադրեր գտնելու ու հանձնաժողովները համալրելու համար, գրում է թերթը։ Հրապարակը գրում է Հայկ Մարությանի հրաժարականի դեպքում պատրաստվում է քաղաքապետ առաջադրվել, այդ պատճառով է այդպես հուշք ու պայքարում, հարցրինք ԲՀԿ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանին։ Ոչ, ես նման գործընթաց չեմ տեսնում եւ քիչ հավանական եմ համարում, որ իմ քայլը գնա ավական ու արտահերտ ընտրությունների, նշել են նա։ Մենք միշտ եղել ենք ակտիվ, ինչ վերաբերում է վերջին շրջանի ակտիվությանը, պայմանավորված է քաղաքապետարանի պարալիզացվածությամբ ու քաղաքապետի ուղղակի անգործությամբ, նշել է պատգամավորը։ Թերթը շարունակել է նաև երեսով եք տալիս, որ ընտրել եք Փաշինյանին, էչ ընտրեիք։ Անվերջ հանրապետականի հետ կոալիցիան և այլ հետագծեր են հիշեցնում, գալիս է մի պահ, երբ դու էլ կորեկտությունը մի կողմ դնելով պիտի հիշեցնես, որ եթե չլիներ բարգավաճը գոնե լեգիտիմ ճանապարով, խորհրդարանը վարչապետ չէր ընտրի, նշել է Նաիրա Զոհրաբյանը։ Հարցին, կարծում եք իրոք փշակ հաղվեցին ձեր այդ հիշատակումից, պատգամավորն արձագանքել է. Իրենց կենսաբանական հոգեվիճակը մեզ բացարձակ չի հետաքրքրում, իսկ ձեզ հետաքրքրում է Փաշինյանի հերացումը։ Պատրաստվում եք հունվարից հետո Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց սկսել, հարցրել է թերթը։ Գագիկ Ծառուկյանին եք տեսնում այդ աթոռին, չկա նման բան, արձագանքել է Նաիրա Զոհրաբյանը։ Օրագիրը շարունակվում է, սևակ, հիմա խոսենք ներքաղաքական զարգացումներից, մասնավորապես ես ուզում եմ անդրադառնանք խորհրդարանի աշխատանքին,
պատգամավորները դժգոհում են, ասում են, որ այլևս նողկալի և անտանելի է դառնում նման խորհրդարանում աշխատելը, սա նա Իրա Զոհրաբյանի հայտարարությունն է, նա նշել է, իրենց սիրելի բառը դարձել է ձեր հետագիծը, ձեր կոալիցիան ՀՀԿ-ի հետ, այսինքն ակնարկում է, որ շարունակ իշխող թիմի ներկայացուցիչները, այսպես ասած, երեսով են տալիս այս կամ այն ուժի քաղաքական անցյալը և բովանդակային քննարկումներ չեն լինում, իսկ Էդմոն Մարուկյանն էլ խոսել է այն մասին, որ ցանկացած քննադատություն ընդդիմադիր խմբակցությունների կողմից իշխանական խմբակցությունը ստվիններով է ընդունում, այսինքն անհանդուրժողականության մթնոլորտ է նաև խորհրդարանում, որն է սրա պատճառը ձեր կարծիքով։ Տեսեք, մի տարի առաջ տեղի ունեցան ազգային ժողովի ընտրություններ և այն ժամանակ էլ ես մի հատ գրառմամբ հանդես եկա, որ այն պրոֆեսիոնալ պատգամավորները, հա, որոնք տեսնելով, թե իշխանությունում է դեմ տալիս իրենց դեմ, հա, պատգամավորում է ուզում մտցնել, ընդհանրապես պետք է հրաժարվային խորհրդան մտնելուց, օրինակ եթե իշխանությունը, հա, իմ քայլը, հա, իր առաջնակարգ պատգամավորներին է բերել, պետք է ԲՀԿ-ն տաներ իր ճկլասին, որտեղ նրանք շատ հանգիստ իրար հետ կարողանային այնտեղ բանավիճել խոսել։ Այս խորհրդարանի, որ ելույթները նայում ենք, ընդհանրապես այդ օրինագծերը կամ մեծ-մեծ խոսելը, չէ, մի ժամանակ խնդրում ասում էին, ձեն տվեք Նիկոլը դառնա վարչապետ, հիմա ասում են քանի գլխանի եք, ձեն չտայիք։ Այդ ամենը, երբ որ նայում ենք սրանց պահված, հասկանում ենք, որ այս առումով էլ այդ Նաիրա Զորաբյանի վիճակը շատ ավելի լավ է, քան մեր հանրության վիճակը, որ ամեն օր տեսնում ենք ու չեն կարողանում արձագանքել, գոնե Նաիրա Զորաբյանի բեմից ելույթ է ունենում և այսպես հանգստացած գրում տեղը, բայց հետո ունենք 2 միլիոն մարդ, որ ոչ մի բան չի անում, չէ, ընդամենը Facebook-ում ինչ-որ բաներ խոսում կամ չի խոսում։ Ազգային ժողովը ոչնչով, այսպես ասեմ, ցույց չտվեց, որ ինքը ավելի լավն է, այս կիրթ գրագետ ազգային ժողովը ավելի լավն է, քան նախորդ Շմայսախառը ազգային ժողովը, ոչ մի բանով չի տարբերում, հա, մականուններ չունեն, չգիտեմ, մեծ մասը բիզնեսներ չունի, չգիտեմ, կրթություն են ստացել դրսերում, բայց որ նայում ենք իրենց պահվածքը, իրենց վարքը, բոլորը բառապաշարը, խոսալը, ինչ մեծամտություն է, չգիտեմ, գիտեք, որ ասում են սկզբից եկան, որպես ժողովրդի ծառայ եկան այդտեղ, բայց հիմա նայում ես, իրենց պահում են լրիվ, չգիտեմ, ում նման։ Բացի այդ, ազգային ժողովը ընդհանրապես իրեն չարթարացրեց զուտ նրանը, որ մեզ ինչ էին ասում, ազգային ժողովը քանի ընտրություն չլինի, Հայաստանում ոչ ներդրում կգա, ոչ ես կլինի, ոչ այն կլինի, չէ, ամեն ինչ արթարացնում էին ազգային ժողովը փոխելով։ Ընտրությունների հիմնական հիմնավորումը հենց դա էր ներդրումների խնդիրը։ Հիմա որ մի օրինագիծն է, որ բերել են ու նպաստել է, որ ներդրումներ գա, որ մեր երկրում ինչ-որ վիճակ է փոխվել, ընդհանրապես ազգային նախ ներդրումների մասով ես տնտեսական բանի մեջ չեմ ուզում մտնել, որովհետև չկա, բայց թվերին գիտեմ, որ ներդրումները խիստ պակասել են, բայց որ գալիս են ազգային ժողով, ինչ ենք մենք տեսնում, օրինագծերի մեծամասնությունը բերում է կառավարությունը, 93%-ը նախորդ բանի նստաշրջանի բերել է կառավարությունը, սրա հաշվարկներ կլինի, չգիտեմ, նրանք երևի ընդամենը շարիկ են գլորում և իրար վրա մնատ են գալիս։ Նախկինում խոսվում էր այն մասին, որ ազգային ժողովը չպետք է լինի դա կողմարմին։ Հիմա փաստորեն ունենք ըստ էության նույն իրավիճակը, ուղղակի պատգամավորների թիվն է ավելացել և հետևաբար նաև ֆինանսական բեռը բյուջեի վրա։ Տեսեք, երբ որ նայում ենք ազգային ժողովի նիստերը, շատ հետաքրքիր են, օրինակ 3 նաև հետաքրքիր կառավարության նիստը 2 օր առաջ ինչ են անում, բերեցին ինչ-որ օրինագից ազգային կառավարություն, ուղիղ 59 րոպե մի հարցը 59 րոպե քննարկեցին ու ոչինչ չփոխվեց դրանում, նույն խնդրահարույց էր, ամեն մեկը մի հատ ճառ ասեց, հետո ընդունեցին նույն կերպ, ուղարկեցին ազգային ժողով, ազգային ժողովի ինչ անում, հավաքվում է, քննարկում է երկար, այնքան երկար, որ արդեն իրենք էլ ասում են, որ ժողովուրդ արդեն շատ են ձգձգում էսին, նիստերը տեղի ունենում, այսինքն 4 օրվա նիստերը արդեն դարձել են 8-9 օր են տևում, վերջում էլ նույնության ոնց որ ներկայացվել է ընդունում են, այսինքն եթե դա դակող մարմին չէ, դակող մարմինը պոզը պոչով է ելնում։ Եվ շատ են խոսում փորձագետները, հատկապես վերջին շրջանում, կրկին նոր արտահերթ ընտրությունների անցկացման անհրաժեշտության մասին, առհասարակ ռեալ համարում եք, որովհետև իսկապես ազգային ժողովը չծառայեց այն նպատակին, որի համար կոչված էր, որի համար գալիս էին, և նաև մամուլն է գրում, որ ըստ իշխանության ներսում էլ դժգոհություններ կան,
թե տարանջատումներ խմբակցությունում, թե նաև Փաշինյանն է դժգոհ խորհրդարանի աշխատանքից։ Տեսեք, ազգային ժողովի արտահերտ ընտրությունները կարծում եմ անհրաժեշտություն է, բայց դրա պատճառը ոչ այնքան այն է, թե ազգային ժողովի ներսում իրար լավ հասկանում են, չեն հասկանում, դա տարերից մեկն է։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունները այնքանով են կարևոր, որ այսօր մենք տեսնում ենք միտքը, ընդդիմադիր միտքը, հասարակական միտքը մնացել է փողոցում, խորհրդարանից դուրս։ Լուսավոր Հայաստանը նորմալ ընդդիմություն է, ինքը ընդդիմություն է այնքանով, որ իշխանություն չէ ընդհանրապես, այսինքն այդ բաժանման պատճառով է, որ ինքը, եթե մեր համանդրությունը թույլ տալ, որպիսի ինքը եւս միանա, հա, կազմեր կոալիցիա, հաստատ կկազմեր, որտեւ այն պատճառ կան, որ ինքան ունի իշխանությունը, ես չեմ կարող ընդդիմություն համարել։ Ուրեմն հիմա հարցումներ են հրապարակում ու տեսնում ես, որ իշխանության վարկանիշը, հա, 20-23% է, միտեղ ավելի ցածր է, իշխանությունը հանգստացած է եւ այլն։ Ակնհայտ է, որ այսօր ազգային ժողովը չի արտացոլում հասարակության դրամադրությունները, բացի այդ կազմակերպում են քննարկումներ, մի քննարկում այսօր է, մի հատ երեկերան անընդհատ կոնֆերանսներ են կազմակերպում, լուրջ քաղաքական գործիչներ են մասնակցում, այլ մեզ ոչ մեկը խորհրդարանում չի։ Այսինքն հասարակական միտքը, պայքարող միտքը, ընդդիմադիր միտքը մնացել է խորհրդանից դուրս։ Նրանք նախորդ ռեժիմի սպասարկուներն են, հակահեղափոխականներն են, այսօրվա իշխանության մեծամասնությունը հենց նախորդ ռեժիմի ներկայացուցիչներն են, կամ նախորդ ռեժիմի բազմաթիվ այլ ներկայացուցիչները այսօրվա իշխանության սպասարկուներն են, որ կցես նախորդ ռեժիմ, նոր ռեժիմ։ Նրանց մերժել է ժողովուրդ, հիմնավորումը այդ է, ասում են, էլ անցյալին վերադարձ չկա։ Իսկ ո՞րն է անցյալը։ Ես ուզում եմ հասկանալ, այսօրվա իշխանության մեջ քանի հոգի կա, որ հենց այդ անցյալից է, կամ Նիկոլ Փաշինյանը անցյալից չի։ Որտեղից է Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյանի խորհրդարանում ընդդիմություն չէր աշխատում։ Այդ անցյալից, որ մենք իմանաս, առաջինը պետք է մերժա Նիկոլ Փաշինյանին։ Ես այդ բաները, հիմա եթե իրենք ասում են, եկեք, հավաքվեք, միասին, չգիտեմ, նստենք, ես 40 տարվա բանը քանդած երկիրը կեղտը ցակենք, ու ի՞նչ են անում, ընդամենը այդ հետագիծացավ կեղտերի մեջ կորած։ Սևակ եւ վարչապետը հայտարարեց օրերս, որ հեղափոխությունը խոչընդոտում է նաեւ պետական ապարատը, եւ նա շատ կտրուկ տոնով ասաց, ինչ կատարվում է երկրում, ասես ի հեճուկս այդ ընդդիմանում են, հա, այդ դիմադրությանը։ Պայքար իր իսկ արտացոլանքի դեմ, այսպես է բնութագրել ժառանգության նրա Ֆի Հովանիսյանը, քաղաքորթի նախագահ, նա ասել է, այդ իշխանական պետական համակարգն իր իշխանական թիմի գործունեության հայելին է իր արտացոլանքը, եւ Ռաֆի Հովանիսյանը հորդորել է Փաշինյանին փոխել իր մեթոդաբանությունը, դուրս գալ մենությունից եւ այլևս չասել, ես եմ ընտրվել, ես պիտի ջարդեմ։ Հիմա ինչով է խանգարում պետական համակարգը երկրի բարգավաճմանը, զարգացմանը։ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը բավականին ուշագրավեր, բավականին խնդրահարույց էր, քանի որ Նիկոլ Փաշինյանը, երբ որ այնտեղ բաներ է ասում, որ չգիտեմ, իրավապահ համակարգն էլ խանգարում է կոռուպցիայի բացահայտմանը, այսինքն այստեղ ցույց է տալիս, որ ամեն ինչ բացահայտվում է, կառավարությունը բացահայտում է եւ բացահայտում է, բացահայտումն էլ է կոռուպցիայով տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ ասում է, չգիտեմ, Ռոմի Պապը, ես եմ Քրիստոսը, ես եմ Պողոս Պետրոսը, ես եմ, չէ, այսինքն նա նաեւ ասում է պետական համակարգը ես եմ։ Պետությունը այդ ես եմ։ Այսինքն այդ որ խանգարում է, այդ ի հեճուկս էլ է ինքը, ինքն էլ է ամեն ինչի խանգամ, երբ որ ինքը բերել է կառավարությունը, լցրել է կադրերով, որոնք, չգիտեմ, իրենցից մեծ բան չեն ներկայացնում, կառավարությունը լցրել է կադրերով, որոնց ընդամենը գնում են գործի, գնում են տուն, հետո շարիկ են գլորում, սուրճ են խմում, չէ՞, որոնց դեմ պայքարում էր առաջ, նշանակում է, որ մի օր էլ պետք է այդ բոլորից բողոքի, նշանակում է ինքը պետությունը լրիվ դրել է թարս բաների վրա ու լրիվ ուրիշ տեղ է գնում, առաջի գնում, ամբողջությամբ գնում է հետ։ Նիկոլ Փաշինյանը այսօր միայն մտածում է իր անձնական ընտանեկան վայելքների մասին, բացահայտեց կոռուպցիա, 130 միլիոն դրամ բերեց բյուջե, չէ՞, 130 միլիոն դրամի ուղիղ կեսը ուղարկում է իր ընտանեկան հանգստին, որ հետո ձևակերպում է ժողովրդի անունից։ Դե դա այլ թեմա է, որովհետև այդ կոռուպցիոն գումարները, այսպես ասած, որոնք պետք է հոսեին բյուջե, այդպես էլ չգիտենք, խոսեցին, որքան են կազմում պաշտոնական որևէ հայտարարություն այդ մասով, գիտենք չի եղել։ Դե հիմա կամ իրանք հիմա պետք է կամ առաջ կոռուպցիա հետ ենք հասկանում, կամ առաջ կոռուպցիա չեղելու այդ հայտարարությունները սուտ են, կամ էլ հիմա էլ կոռուպցիա կա, այդ գումարները, որ առաջ գնում են ինչ-որ գրպաններ, հիմա գնում են այսօրվա, այսպես ասած, հեղափոխական գրպաններն են գնում այդ գումարները, այլապես ոչինչ չի փոխվում։ Շնորհակալ եմ զրույցի համար, Սևակ, օրագիրն այսօր այսպիսին էր, սպասեք մեզ երեքշաբթի 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։